Հարազատներ ուզում եմ մեկ համար կարդամ Սուրբ գրքից, որ գրված է Երեմիա մարգարության մեջ, բոլորիս համար 7-րդ գլուխ 23 խոսքը։ Այս բաները պատվիրեցի նրանց ասելով. լսեցեք իմ ձայնին, եւ ես ձեզ Աստված կլինեմ, եւ դուք ինձ համար կլինեք սեփական ժողովուրդ։ Գնացեք այն բոլոր ճանապարհներում, որ ձեզ պատվիրում եմ, որպեսզի ձեզ համար բալի լինի, բայց նրանք չլսեցին եւ ականջ չդրին, վարվեցան իրանց խորհուրդներով, իրանց չար սրտի կամակորությունով եւ ետ գնացին եւ ոչ թե առաջ։ Ուզում եմ կիսվել ձեզ հետ հարազատներ, որ Սուրբ Գիրքը հստակ շեշտում է, որ Աստծո խոսքի մեջ ինչքան մենք կապրենք, բարին ում համար աղնելու ասում է քեզ համար լավ պիտի լինի։ Հաճախակի դեպքեր կա, որ մենք ասում ենք ինչ արեցինք, ասում ենք մենք դե Աստծո համար արեցինք, պաշտամունքի գնացինք, աղոթք արեցինք, այս բանն արեցինք, ասեմ ձեզ, դա թշնամու խաբկանքներից մեկն է, որ հակառակորդը խաբում է։ Մենք ինչ որ արեցինք, ինչքան ճիշտ ապրեցինք, մեզ համար լավ։ Եվ ասում է ցավոք սրտի ասում է ինչ արեցին, բայց դրանք չլսեցին եւ ականջ չդրեցին։ Եվ տեսեք ինչ ասում է ետ գնացին եւ ոչ թե առաջ։ Բերեք անկեղծանանք։ Այսօր դու քո կյանքը, ես իմ կյանքը դնենք կշերքի վրա։ Այսօր դու քննի քո կյանքը, ես էլ իմ կյանքը։ Որքանով ենք մենք հոգևոր կյանքում առաջ գնամ եւ որքան բաներ կա որ հետ են գնացել։ Բերեք անկեղծանանք, որ շատ բաներում մենք հետ ենք գնացել։ Ես հաճախակի ես միտք արտահայտում եմ, այս վերջերս դա ես լուրջ հասկացել եմ ու աշխատում եմ դեպի առաջ գնալու, որ մի ժամանակ հիշում եմ, դուք էլ կարա հիշում, ձեր կողքին շատ հավատացյալներ կային, որ դեռ դուք չեք ապաշխարը, այդ ձեր կողքի հավատացյալներին ինչ եք ասում։ Ասում եք ոնց որ այս մարդիկ այլ մոլորակային եղնեն։ Սրանք ես մոլորակից չեն։ Որտեվ նրանք ձեր մտածելակերպով չեն ապրում։ Բայց այսօր իրականը մեզ շատերիս այդ բանը չեն ասում, հարց ինչի չեն ասում։ Ասում աշխարհի սերը թշնամությունա տիրոջ դեմ, բարձ հասարակ բանաձև ասում։ Եվ ի՞նչն է պատճառը, որ այսօր էլ չեն ասում, որտեղ շատ բաներ կան մենք հետ ենք գնացել, խառնվել ենք աշխարհի հետ։ Հաճախակի օրինակներ ենք բերում, աշխարհից ենք բերում։ Ավետարանն այնքան հարուստ է, որ մեզ պետք չի ուրիշ օրինակներ։ Հաճախակի մենք որ շփվում ենք կամ ինչ-որ մի բան ենք անում, ասում ենք, դե ամոթը հարևանս այս բանը կասի։ Բամոթա գիտես, բարեկամս գիտես, ես պիտի հարսանիքս անեմ, բասենց անեմ, ամոթա հյուրեր եմ կանչեմ։ Ու շատ բաներ կա, որ մենք այդ ամոթները մարդկանց համար ամոթ ենք համարում, բայց չենք խորում, որ ես քալի ես արում եմ, այս ձև ապրում եմ։ Մի օր Աստծո առաջ կանգնեմ կարատերն է ասի ամոթ քեզ, հեռու գնաս քեզ չեմ ճանաչում։ Հարազատներ ամոթ բան չի Աստծո հետ ապրել։ Սատանեն է խափան, որ ամոթ է դու ավելանաս Աստծո մեջ։ Բայց շատ բաներ կան մենք մերվել ենք այս աշխարհի հետ։ Դրա համար ասում եմ, եւ չլսեցին։ Բայց ասում եմ, երբ որ կլսես, ես քո համար Աստված կլինեմ եւ քեզ համար բարի կլինի։ Որպեսզի ձեզ համար բարի լինի։ Բայց ասում եմ, ժողովուրդին չլսեց։ Այսօր ոնց որ աշխարհի մոդանա թելադրեմ, շատերն այդ մոդայով են ապրում։ Բայց Աստված մեզ չի կանչել, որ մենք ապրենք այս աշխարհի ձևով, կերպերով։ Տերը մեզ կանչել է, որ նորից դեպի սրբությանը գնանք, որ նորից դառնանք այդ այլ մոլորակայինները, որ քո հետ շփվողն ասես մարդ այս աշխարհից չի, որ այս մարդի մտածելակերպը այս աշխարհի մտածելակերպը չի։ Հաճախակի դեպքեր բաներ եղնում ասում եմ, գիտես, կարող եք մի քիչ օրինակը շատերի սրտին հաճելի չեղնի, եղբայրներ եւ քույրեր։
Շատ մարդիկ գիտեմ, շատ հավատացյալներ, շատ քրիստոնյաներ, որ մեկ է նոր տարին, որ մոտենում է, կարող ասեք սա հետ ինչ կապ ունի։ Ասում եմ մոտա, բա իմ տանը չգան, տարին նոր եմ սկսեմ, թազա գույք տեստեն, ու գնում եմ պարտ կանեմ, ես ինչ անեմ, որտեղից ձեռք հավերեմ, ամոթը նա է, կարա սեղանը թազա եղնի, բայց վրեն կերակուր չեղնի։ Մենք այսօր այդ ամոթները այնքան շատացել է մեր կյանքը, որ մենք թվում է թե դա ոնց ասեմ, մենք իրական քրիստոնյան մեկ ամոթի մար ապրեմ, որ այսօր նենց ապրեմ, որ Աստծուն հաճել եղնեմ։ Բայց այսօր ինչքան բաներ կա մեր կյանքում ծածկված, որ Տերն ասում է ամոթ է, այդ բանը մի արա։ Եվ փոխանակ մենք առաջ գնանք հոգևոր կյանքամ, ավելի հետ ենք նահանջում։ Իսկ ով պիտի քո փոխարեն, քո ամոթի մասին մտածի իմ փոխարեն։ Ամեն մեկս ես, մենք։ Հաճախակի մարդը չուզում ինչ-որ մի քայլից մի արարքից հետ կանգնի, ասում է եղբայրներ ինձ մոր աղոթք արեք։ Հա էլի աղոթքը կարվի։ Բայց որոշում կայացնողը դու ես։ Եվ ասում եմ ժողովուրդին չլսես, խառնվեց այս ազգերի պես, այս ազգերի սովորության պես։ Այսօր Տերը, որ մեզ հավաքել է աստեղ, հավաքել է, որ մենք լուրջ թափվենք, որովհետև գիտեք, մարդս հենց ծնվում է, մարդի կյանքում գիտեք ինչ է մի անում, հետ հաշվարկ։ Օրինակ, երբ որ տիեզերք արբանյակներն ուղարկում, կա չէ հետ հաշվարկ, 10, 9, 8, 7, 6, իշտում ամինչև 0։ Այսօր դրա մասին մտածի։ Կարա քո կյանքը, իմ կյանքը մեկինս 7-ն արդեն, մեկինս 6-ն, մեկինս 3-ն, մեկինը 2-ն, մեկինը 1, մեկինն արդեն այսօր 0-ն խփելու է։ Ու այս կյանքին հրաժեշտ է տալու։ Արդյոք դրա մասին ամեն օր մտածում ենք մենք։ Բայց թշնամին ասում է, գիտես, դեռ կյանքը քո առջևը տա։ Վայելի այս կյանքով ապրի, այս կյանքի հասկացողությամբ, այս կյանքի ուզածով, այս կյանքի մտածելակերպով, բայց խորի մի բան, որ հենց մարդս ծնվել է, մեր կյանքում հետ հաշվարկը միացել է։ Թող Տեր օգնական եղնի, այսօր մեկ բան խնդրեք, որ Տեր բացի մեր աչքերը, որ խոստովանվենք մեր մեղքերը։ Առավոտյան մի ազնվորություն կա, հետը խոսում եմ, ասում եմ, աղբեր ասում եմ, եթե ես իմ մեղքերս խոստովանվեմ, ինձ 150 տարի կնստացնեն։ Ասում եմ, երանի թե խոստովանվես 150 տարի ստեղ նստես, բայց հավիտյան կորուստը չգնաս։ Ինչ անեմ ասում եմ, ում խոստովանվեմ։ Գիտեք ինչ կա, Աստված մեզ չի կանչել դատապարտելու հարազատներ։ Նա մեզ կանչել է, որ մեզ ազատի մաքրի ու սրբի։ Թշնամին է խաբում, որ եթե դու այսօր քո մեղքդ խոստովանեցիր, քո մեղքդ բացահայտեցիր, դու պիտի դատապարտվես։ Քավլիցի տես բան չկա։ Երբ որ դու կանկեղծանաս Տիրոջ առաջ, քո սիրտդ կբացես։ Ամենակարող Աստված իր մեծ ողորմությունը պիտի անի։ Իր մեծ գործը պիտի անի։ Մենակ թե ասма սիրտդ բաց, մենակ թե խոստովանվի, ասма այս ամբարիշտի մեռնելը չեմ ուզում, ամբարիշտի կորուստը չեմ ուզում, բայց այսօր օդի իշխանը, չրթեմ ասեն, ստանեմ, մարդկանց հրապուրելով ժամանակավոր բաներով, մարդկանց խապելով ժամանակավոր երևույթներով, ու հավատացյալը, ցավոք սրտի հավատացյալը շատ խառնում դրա մեջ։ Մի հատ այսօր քո հարց տուր, այսօր որ կգնաս քեզ հարց տու, տես ինչքան ես հոգևոր առաջ գնացի եւ ինչքան ես հետ գնացի։ Տես ինչքան առաջ գնացի քո հոգևոր կյանքը։ Ասենք եղնումա դեպքեր, թող ստեղ չվիրավորվեն մեծ տարիքով հավատացյալներ, եղբայրներ եւ քույրերը եւ իս լսողները։ Ասում ենք ժամանակին ես ենք անում, ժամանակին այդ կարա շատ բաներ անեն, ներկա անա պետք, ներկայով պիտի մենք փրկվենք։ Մենք ներկայով պիտի փրկվենք, ոչ թե ժամանակին ինչեր եմ արել։ Ներկայիս վիճակի մեջ է, դու ամեն օր այդ հարցը տուր, ես ինձ այդ հարցը տամ։
Ժամանակին այս բանն արել եմ, Տեր օրհնի քեզ։ Բայց այսօր այդ ինչը փոխվեց։ Ով փոխվեց։ Աստված փոխվեց, ժամանակը փոխվեց, գործը փոխվեց, շորը փոխվեց, չէ, ես փոխվեցի։ Ես եմ փոխվել, խառնվել աշխարհի հետ։ Ես եմ դառել այս մոլորակի մարդ։ Բայց մենք այս մոլորակից չենք, մենք երկնքից ենք։ Սուրբ Գիրքն ասում է, երկնային օրեր երկրի վրա։ Այսօր ինչքանով այդ երկնային օրերը քո կյանքում քո հարևանը տենեմ, քո բարեկամը տեսնեմ։ Ինչքանով են տեսնեմ, աշխարհը շրջապատդ ինչքանով է տեսնեմ։ Դրա այդ հարցը ամեն օր քեզ դու, բայց ասում եմ, եւ ետ գնացին եւ ոչ թե առաջ։ Աստված Տերը ամեն օր ինձ կերակրում է, ամեն օր ինձ սնուցանում է, ամեն օր ինձ օր է տալիս, ամեն օր ինձ շունչ է տալիս, բայց ես փոխանակ Աստծո մեջ առաջանամ, Աստծո մեջ ավելի մտնեմ, ավելի հետ եմ նահանջը, չգիտակցելով, չհասկանալով, որ ամեն բան Տերն այս տվել, որ ամեն բան Հիսուսն այսօր քեզ տվել։ Եթե ես դա խորապես կգիտակցեմ, ես կյանքում նպատակս կփոխվի, Տերն ուզում է մեր նպատակը փոխվի։ Այդ դրա մասին սկսենք խորել։ Եվ տեսեք ինչ ասեմ, 13-րդ գլուխ Երեմիա մարգարության մեջ, ասում է վայ քեզ Երուսաղեմ, 13:27 խոսքից, վայ քեզ Երուսաղեմ, դու քեզ չես մաքրում, էլ մինչև երբ, մինչև երբ, չես մաքրում, ասում մնացել ես մի տեղը, քո տեղը ուրիշ մեկի քեզ շպտի մաքրի, լավ մի օր կմաքրի, երկու օր կմաքրի, 3 օր, բայց ամեն անգամ բրդովի, լցնովի հարցեր չի կարգավորվում։ Աղոտ կարեք, ես չբամբասեմ, ոնց աղոտ կանեն, որ դու պիտի բերանդ փակես, ինչքան ուզում ես աղոտ կանեմ, ես պիտի բերանը փակեմ, հնարավոր բան է։ Աղոտ կար հարևանից հետ լավ եղնեմ, ես դու պիտի կարողանաս քո հարևանին բարի կանես։ Դու պիտի կռիվ տաս, դու պիտի պայքարես։ Եվ Տերն էլ տեսնի, որ քո կյանքում դու ուզում ես փափակ կա, որ քեզ օգնի այդ բարին քո մեջ ավելացնի։ Ասма գիտնականից մեկ ասավ, ինձ տվեք այն մանկետ, եւ ես երկրագունդը շուր կտամ։ Դու պիտի ամեն օր այդ կետը տաս, ես պիտի ամեն օր այդ կետը տամ, ասում որ Աստված իմ կյանքը հեղաշրջում կատարի։ Եվ այնքան մեր կյանքի հեղաշրջումները կավելանան, իրականից մեր կողքինը կտեսնի, որ կասի, սա այլ մոլորակային մարդ է, սա այս մոլորակից չի։ Մարդիկ պիտի տեսնեն, հավատք խոսում ենք, բայց հավատք պիտի ապրենք։ Հաճախակի երգում ենք, քո անունը ինչ թանկ է ինձ։ Հարազատներ, թողել անունը քեզ թանկ չեղնի, այլ ինքը քեզ թանկ եղնի։ Այսօր երբ որ ինքն է քեզ մար թանկ եղնի, դու այդ անունն է բարձր կպայես։ Բայց կար անունը երգեմ, բայց ինքը ինձ մար թանկ չեղնի։ Իսկ այսօր դու տես ինչքանով ինքը քո մար թանկ։ Ինչքան որ ինքը քեզ մար թանկ եղավ, այս կյանքը այս պանդախտության օրերի մեջ դու առաջ կգնաս հոգևոր կյանքը։ Եվ Տերն էլ կտեսնի քո կյանքը, իմ կյանքը, որ այդ կետը կա, այդ կետի վրա գործողություն պիտի անի։ Արդյոք այսօր դու այդ հնարավորությունը տալիս ես Տիրոջը։ Ինքը ամենակարող է, ինքը հզոր է, բայց կետը դու պիտի տաս, որ ինքը գործողություն անի։ Եթե քո կյանքիդ մեջ կա այսօր, ասում ես Տեր, ես չեմ կարող այս չարախոսությունից ազատվեմ։ Դու ինչքանով ես այսօր ողբանում, Տեր, ես ուզում եմ այս վիճակից ազատվեմ։ Բացիր ինձ իմ վիճակը։ Բացիր որ տենամ ես լեզու սաղորը չարություն է խոսում։ Սաղորը փոխարեն ամբողջ օրը ինչ է։ Սրան փնովեմ, նրան վերցնեմ, նրան վերդնեմ, մեկը կողքիդ մեկից խոսած հա, իրականից տենց հա։ Բեր լավը ներկայացրել այդ մարդի։ Դու չես կարա, բայց դու հենման կետի եւ Աստված Տերը պիտի փոխի։ Ես չեմ կարող ես ինչ, չգիտեմ, մոդայից ազատվեմ։
Ինչքանով ես Տիրոջ ասել, Տեր, օգնիր, որ ես վիճակներից ազատվեմ։ Հաճելի է, սիրեմ ես, գոնե խոստովանի, որ սիրեմ եմ ես բանը, գոնե անկեղծացի, որ Տերը ողորմություն անի, որտև ասում է, ով մարդ արած, այսօր ես քո մարդ փրկիչ եմ, բայց որ քո կյանքի զերոն կխփի, ու ես կյանքը հրաժեշտ ես տալու։ Այդ տեզերք ուղարկված այդ ռակետի հենց զերոն խփում է, ռակետը թռնում է։ Այսօր մենք էլ մի ակնթարթի պես է մեր կյանքը, մի շոկի պես, կար այսօր իմ կյանքի զերոն պիտի խփի, ես դրա մասին մտածում եմ։ Բայց թշնամին ասում է, քո կյանքը դեր առջևը տա սուտ ասեմ, հետ հաշվարկը միացրած է։ Մարդը սենց ծնվեց, հետ հաշվարկը միացրած է։ Այդ հետ հաշվարկից էլ ավելի արագ այս կյանքը ընթանա։ Օրի-օրս կան բաները տեսնում ենք, մահտարաժամեր, աղետներ, փոթորիկներ, թեպետ եւ ես չեմ ուզում գիտականորեն ձեզ ապացուցեմ, բայց իրադարձությունները տեսնելով գոնե ասա Տեր, բացիր իմ աշկերը, որ զգամ քո ձայնը, զգամ քո ոտների ձայնը լսեմ, ու ես կյանքım ամեն օր սնեց ապրեմ ինչպես որ վերջի օրը։ Բայց մարգարեն ասում է, դուք փոխանակ առաջ գնաք, ավելի եք հետ գնամ։ Թող Տերը զորացնի, որ մենք լուրջ սրա վրա նայենք ու եւ խորենք։ Մեր կյանքին ուշադրություն դարձնենք, մեր ընթացքին, մեր ճանապարհներին, եւ դու պիտի քեզ մաքրես, ուրիշ ոչ մեկ քեզ չի մաքրելու։ Ուրիշ ոչ մեկը կարամ ես քո մար բարեխոսեմ։ Ես իմ երեխի մար կարամ 1 բարեխոսեմ, 2 բարեխոսեմ, 3 բարեխոսեմ, բայց մի օր որ չափ անցավ, այդ ում մոտ որ բարեխոսում եմ, պետք է ասի հերիքա, այդ բարեխոսությունը տելի մոտ չի անցնում։ Էլ չի անցնում։ Այսօր Հիսուս Քրիստոսը ամեն օր մեզ մար բարեխոսում է։ Եթե այսօրը տվել է հիշի, որ այսօր էլ ամենակարող Աստված բարեխոսել է ինձ մար եւ քեզ մար։ Եթե այսօր մի բան կա քո կյանքի մեջ, մի մեղ կա թաքնված, այսօր Տերը բարեխոսել է։ Երաշխավորել է քեզ մար, ինձ մար, ինչպես Հոբեմ կասի, երաշխավոր եղիր ինձ մար։ Այսօր երաշխավորել է, որ այսօր էլ եւս մեկ անգամ։ Այս կյանքը բեր շնորհենք։ Թող ես լուսաբացը տեսնի, որ այս ծածկված մեղքերը ինքը բացահայտի։ Թող Տերը զորացնի, որ սրա վրա լուրջ նայենք։ Հետ հաշվարկը միացրած է, իմն էլ քոնն էլ։ Իսկ այդ այսօր որ թվի վրա ես դու, ես էլ քո հետ միասին, դրա մասին խորեմ։ Կար այսօր մեկին 8-նա չեմ կար ասեմ, մեկին 7-նա, մեկին 2-նա, մեկին էլ արդեն 0-ն այսօր խփելու։ Երբ որ 0-ն խփում է, այդ ռակետը գնում է։ Այսօր կարա 0-ն խփի եւ մեր հոգին Աստված հետ կանչի, ինչ ենք ասելու։ Թող Տիրոջ անունը փառավորվի։ Ամեն։ Աղոթենք։